Robert Amsterdam on behalf of Samuel Karapetian. I am going to quote from a Ես, Ռոբերտ Ամստերդամս, հանդես գալով Սամվել Կարապետյանի անունից, մեջբերում եմ վերջին օրերին Հայաստանի վարչապետի հնչեցրած ելույթից։ Ասում եմ ձեզ, Կալուգայի օլիգարխին, Ռոբերտ Քոչարյանին ու այն մյուսին, բելառուսացին, the Belarusian. Ջախջախելու եմ, անհատապես ջախջախելու եմ։ Ու իրանց շոշափուկների եւ մետաստազներին ջախջախելու եմ հասցեական բոլոր հնարավոր միջոցներով։ Ով որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից համաձայն չի, հենց այսօրվանից դուրս եկեք փողոցներ, հեղափոխություն արեք։ There is no other way. Այս գործընթացը կանգնեցնելու այլ տարբերակ պարզապես չկա, այնուհետև նա առանձին հավելում է. Ընտրություններում երեխաների ակտիվությունը ինքը առաջ է բերել նոր հեղափոխության օրակարգ։ Հեղափոխություն, որտեղ թավիշը պետքա բացառվի։ These words Սրանք թերևս ամենախայտառակ հայտարարություններն են, որ 21-րդ դարում որևէ քաղաքական առաջնորդ հնչեցրել է աշխարհում։ commentary by a political leader heard in the 21st century anywhere. For those who Նրանց համար, ովքեր տեղյակ չեն իմ կենսագրությունից, ես աշխատում եմ ամբողջ աշխարհում, հաճախ առնչվելով ընտրական բռնությունների, խախտումների և անհավասարության դեպքերի հետ։ Մենք ներկայացնում ենք ընդդիմության առաջնորդներին Ուգանդայում, մենք ներկայացնում ենք ընդդիմության առաջնորդներին Տանզանիայում։ opposition leaders in Tanzania, we have Տարիներ years առաջ ago մենք acted for the ներկայացրել ենք opposition ընդդիմությանը in Թայլանդում։ Thailand. We will find a court and we will bring justice to the people of Thailand. And I will tell you, Եվ ես ձեզ կասեմ, այդ ամբողջ փորձի համատեքստում Փաշինյանի խոսքերն առանձնանում են իրենց կատարյալ արհամարհանքով ոչ միայն մարդու իրավունքների կամ բարոյականության, այլև իրավական գործընթացի հանդեպ ամենատարրական հարգանքի նկատմամբ։ Սա մի մարդ է, որն այնքան հուսահատ է փորձում արմատախիլ անել իր ընդդիմությանը, որ հայտարարում է՝ իրեն ոչինչ չի կանգնեցնի, բացի արյունալի հեղափոխությունից։ stamp out his opposition, that he is saying nothing will stop him but a violent revolution. And we are saying Իսկ մենք ասում ենք, մենք կգործենք օրենքի շրջանակներում, բայց մենք նաև պատասխանատվության կենթարկենք Հայաստանում այն անձանց, ընդհուպ մինչև շարքային ոստիկաններին, որոնք կատարում են պարոն Փաշինյանի հրամանները, քանի որ նման սպառնալիքներ հնչեցնելով նա ծավալում է ապօրինի և հանցավոր գործունեություն։ engaging in illegal and criminal conduct in issuing these threats. We will Մենք ավելի հեռուն կգնանք, մենք դիմումներ կներկայացնենք Եվրամիություն, անդրադառնալով այս քաղաքական գործիչների վարքագծին, ընդհուպ մինչև Ուրսուլա ֆոն դեր Լայեն, որոնք կուրորեն սատարում են այս ավտոկրատին, մի բռնապետի, որը գործում է ի հեճուկս իրավունքի գերակայության, արհամարհելով Հայաստանի Սահմանադրությունը, որը նա այդքան տենչում է փոխել, և այս երկրի ավելի քան 2000-ամյա իրավական ու պատմական կարգը։ the legal and historical order of this country over two millennia. Have Չկասկածեք, որ Փաշինյանի այս խենթ հայտարարություններին մենք դեռ նորից ու նորից ենք անդրադառնալու, երբ Եվրամիությունը կփորձի խոսել ժողովրդավարության և իրավունքի գերակայության հանդեպ իր հավատի մասին, seeks to speak about its belief in democracy and rule of law. While քանի դեռ նրանք աջակցում են Հայաստանի այս խելագարին, քանի դեռ նրանք սատարում են կեղծված, շինծու, ապօրինի ու հանցավոր այս ընտրությունները, որոնց ընթացքում հենց ընտրությունների օրը ձերբակալվեցին Ուժեղ Հայաստանի և ընդդիմադիր այլ թեկնածուների 300 կողմնակիցներ, opposition candidates the very day of the election. Մենք նրանց հանգիստ չենք տա։ Մենք բարձրաձայնելու ենք նրանց երկերեսանիությունը և ողջ աշխարհին հստակ ցույց ենք տալու, որ Եվրամիությունը չի ներկայացնում ոչինչ, բացի Ռուսաստանի հանդեպ իր կուրացնող ատելությունից, ի հաշիվ հայ ժողովրդի շահերի և այն ամենի, ինչ դրված էր կշեռքի նժարին այս գոյաբանական ընտրություններում։ What was at stake in this existential election. Շնորհակալություն։